Մեր անտառներում եւ լեռներում դարեր ի վեր ապրել է հայոց լեռների արքան Կովկասյան անձարյուծը։ Մարդու սխալ գործունեության, որսագողության հետևանքով կենդանին հայտնվեց Կարմիր երկում։ 2002 թվականից իրականացվում է Կովկասյան անձարյուծի պահպանության ծրագիր։ Ուժեղացված պահպանության տուգանքների խստացման շնորհիվ այսօր Հայաստանում իրենց բնական միջավայրում ապրում ու էկոհամակարգի ներդաշնակությունն է ապահովում շուրջ 10 Կովկասյան անձարյուծ։ Պահպանենք հայոց լեռների արքային, վերադարձնենք նրան տուն։